Աստված ջորնի, դու կիրակնօրյա եք եկել։ Այո։ Ինչ եք եկել։ Չգիտեք։ Մենք որ սովոր ենք։ Սիրում եք կիրակնօրյան։ Այո։ Սկսել եք սիրել։ Այո։ Արդեն քանի դասավոր եկել ես դու։ 4։ Ու լավ է։ 4։ Այդ ի՞նչ լավ է, լավ է։ Ալես ինչ կասես կիրակնօրյա դպրոցի մասին, կարաս մի բան ասես։ Գալիս ես, թե չես գալիս։ Հա, թե ուրիշ աղբորդ ես բերել։ Հա։ Աղբորդ ես բերել, թե դու ես եկել։ Ես ու քուրիկ ես եկել։ Էհ, դու գալիս ա կիրակնօրյա դպրոցը, հավանում ես։ Հա, շատ լավ է։ Ձեզ մոտեցել եմ, հարցում ունեմ, էլի։ Կիրակնօրյա դպրոց եք եկել։ Հա։ Քանի անգամ եք գալիս արդեն։ Երեք, չորս։ Ուզում եք գալ։ Հա։ Հետա քիրա անցնում դասերը, հա։ Իսկ ուզում է, իսկ ինչ է քեզ անցել էս 3 դասերի ընթացքում, հա, ով կարա։ Աստծո մասին, ոնց էնա արարել աշխարհը, ստեղծել աշխարհը, հայաները։ Հա, ասիկեն հրաշալի է ստեղծել մեզ, մեր լսողությունով, լսողությունով, չէ։ Հա, այդա մասին է անցել։ Իսկ հայաները։ Բարել եք հարցը։ Ստերիկել աշխարհը, այո։ Բարել եք։ Բարել եք ազգային բաց։ Երկել եք երկել։ Հա։ Էլո քայս։ Է, ո՞նց եք։ Լավ։ Հիմա ի՞նչ ասեք ձեր այրին։ Ո՞նց եք։ Հայ։ Աստված օրհնի ձեզ։ Հիմա եկել եք Իրաքնորիա։ Այո։ Արդեն քանի դաս է գալիս եք։ 4-5, հա։ Սիրում եք, սիրեցիք, այսինքն Իրաքնորիան, հա։ Պիտի գաք, թե ինչ մի տեսնեք այստեղ, չէ՞։ Որ քրիստոնյա մեծանա, չէ՞։ Աբրեք։ Ձերքով արեք։ Բարի ձեզ։ Մայրիկներ մի հարց կարելա ձեզ։ Երեխեքի մասին է։ Սիրում ենք Իրաքնորիա դպրոցը, գալիս են, ուզում ենք անց, հա։ Ուզում ենք անց։ Ես։ Այո։ Ուզում ես գա։ Ինչի՞։ Որտե՞ղ։ Բանից սովորի։ Լավ, բանից սովորի։ Ինչ ես սովորել։ Գոպեն չէ, ող վրատն պատրաստել։ Այլ ավազի վրա, այսինքն, հա։ Իսկ ինչի վրա պետք է պատրաստել։ Ժայռի։ Ժայռը, ժայռով աստված հավատքը, չէ՞։ Այո։ Դրա մասին ես սովորել։ Ապրես։ Իրաքնօրյայի մասին։ Առաջ անգամ եք եկել, թե էլ եք եկել։ Էլ ես եկել։ Հա, դուրյոր դասան ես։ Չորոր, հա։ Իսկ հավանել ես կիրակնօրյա դպրոցը։ Հա, ցանկալի է որ գաս, հա։ Դե, ավելի լավ։ Մի բան սովորել ես, թե չէ։ Օրինակ, առաջի դասը ինչի մասին է եղել։ Ու՞մ։ Հա, դու գիշեր։ Այսօր եմ լինի աշխատելու մասին։ Հա, բա ո՞նց։ Էնպես որ դու հավանում ես կիրակնօրյա դպրոցը։ Այո։ Ապրես, հեսա թազա։ Դու կիրակնօրյա գալիս ես։ Այո։ Ինչ են գալիս։ Հանապարեսը։ Ինչ լավ բան է։ Հա։ Դաշիա չլա, դաշիա լա։ Հա։ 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 Հա։